հեռու մնացեք altcoin-ներից։ Ամեն վիդեոյում սա կարելի է ասել, անդադ կարելի է դրա մասին հիշացնել։ Altcoin-ներից երկարաժամկետ արդյունք պետք չի ակնկալել, իրանք հիմնականում կազինոյին նմանվող բան են, ու իրանք ֆունդամենտալ հատկանիշներ altcoin-ների մեծ մասը չունեն, ու երկարաժամկետ կտրվածքով իրանք գնալու են զրոյի։ Արժի ամենամեծ ինվեստորի Ուորեն Բաֆեթի խորհուրդը նորից վերհիշել. եթե դու պատրաստ չես ինչ-որ բան առնել ու դա պահել 10 տարի, մի էլ անգամ մտածի դա 10 րոպեով առնելու մասին։ Ու սա շատ հիանալի ձևով նկարագրում է altcoin-ների շուկան։ Ժողովուրդ, դուք եթե ինչ-որ altcoin-ի մեջ փող եք դնում, դուք, օրինակ, պատրաստ կլինեիք այդ altcoin-ը առնել, 10 տարի պայմանական կոմայի մեջ ընկնել, հետո զարթնել ու հանգիստ լինել, որ ձեր փողը, կապիտալը պահպանված կլինի։ Պատասխանը, համոզված եմ, շատերիդ համար չէ է։ Դուք չեք կարող հստակ ասել, որ 10 տարի հետո այս coin-ները գոյություն են ունենալու։ Դրա համար ամենամեծ ներդրողը ձեզ խորհուրդ է տալիս, ասում է՝ անգամ 10 րոպեով այդ ակտիվին մի կպեք, նայեք մենակ երկարաժամկետ։ Ես շատ հանգիստ 20 տարի էլ կքնեի, իմանալով, որ Bitcoin-ը 20 տարի հետո գոյություն է ունենալու, ավելի թանկ է արժենալու, իմ փողն էլ, իմ կապիտալն էլ հանգիստ պահպանված է լինելու։ Ինչը չի կարելի ասել altcoin-ների դեպքում։